Երևանի Կոնդ թաղամասի բնակիչները անիրական են համարում մոտ ապագայում թաղամասի օտարումը։ Հիշեցնեմ, նախորդին քաղաքապետը հայտարարեց, որ թաղամասն ամբողջ ծավալով գնալու է օտարման։ Կոնդեցիները շեշտում են, քանի դեռ բնակիչները չեն ստացել սեփականության վկայականներն իրական չափերով, օտարման ու կառուցապատման մասին խոսք անգամ լինել չի կարող։ Մենք ոչ մեկս թույլ չենք տա, որ որևէ մեկը մտնի Կոնդ։ Կոնդի բնակիչների 90%-ը դեռևս չունի սեփականության վկայական իրական չափերով։ 2004 թվականին սկսված գործընթացից որոշ ժամանակ անց, երբ բնակիչները ստացան վկայականները, պարզվեց, որ մեծ մասի սեփականությունը թերի է գրանցված։ Մենք ուրախ մեր վկայականները վերցրեցինք ու պարզեցինք, որ այդտեղ բոլորի չափերը պակաս է։ Սկսեցինք պայքարել, որ այդ իրական չափերով տան։ Դրանից հետո բազմաթիվ բողոքի ակցիաներ ու մի քանի անգամ չափագրումներ իրականացվեցին։ Հիմա լրացված պայմանագրերի փաթեթներն ուղարկվել են քաղաքապետարան։ Խոստացել էին, որ սեպտեմբերին քաղաքապետի ընտրությունից հետո գործին ընթացք կտրվի։ Ավինյանը մեր աչքերին նայելով ասել էր, որ որևէ գումար, վճարներ եւ այլն չի լինելու։ Սակայն հիմա պահանջում են հողի կադաստրային արժեքի 2%-ի չափով գումար վճարել։ Կադաստրային արժեքն է այդ, որ 214,000, մեկը 139,000 որ ասել են։ Դա էլ Կոնդը երկու գոտիավորման է բաժանված, մի մասը 214,000-ի մեջ է, մի մասը 139,000-ի։ Ու ասում են այդ կադաստրային արժեքի 2%-ը բերեք վճարեք։ Մենք հիմնավորումներով, օրենքով ուղարկել ենք, որ քանի որ այս ամեն ինչը 117 օրենքի հիման վրա է, որը անհատույց է, դուք իրավունք չունեք մեր եղածը բերեք նորից ընդհանուր ամբողջ սեփականությունը հաշվեք ու 2% բան անեք, որ մենք մուծենք Երևանի բանը բյուջե, ինչի պետք է մուծենք, որ մեզ տան մեր վկայականները իրական չափերով, ամբողջ կռիվը հենց դրա համար է։ Կոնդեցիները հրաժարվում են վճարելու, պահանջում են հանդիպում քաղաքապետի հետ։ Մենք իր հետ ենք ուզում դեմարդեմ նստենք, խոսենք։ Եթե միջև ընտրությունները կամ ընտրությունից հետո մի երկու ամիս մեր հետ հանդիպել է, կապը կտրվեց մեր հետ հանդիպելու, ասես ֆոկուս արեցիք մեր գլխին, ուսես ծանր բեռ եք ուզում դնեք մեր ուսերին, մենք թույլ չենք տա։ Նաիրա Եփրեմյանն այս փուլում իրական չի համարում նաև թաղամասի կառուցապատման մասին խոսելը։ Առաջին փուլում 7 նախագիծ է անցել, իսկ կառուցապատման երկրորդ փուլը դեռ չի եղել։ Կոնդեցիները թեև տեսախցիկների առջև չեն խոսում, բայց նշում են, դժգոհություններ ունեն։ Դեռևս փոխհատուցման գնի վերաբերյալ որևէ պաշտոնական հայտարարություն չկա, բայց անհամբեր սպասում են դրան։ Շեշտում են, եթե շուկայականից ցածր առաջարկ լինի, տնից դուրս չեն գալու։